Բարև ձեզ, ուրեմն մենք կատարում ենք որովայնի սոնոգրաֆիա տան պայմաններում, ուրեմն հիվանդը ունի որովայնի ցավեր, այստեղ երիկամի հատվածն ենք նկարում եւ տեսնում ենք, որ երիկամների մեջ այստեղ, ուրեմն երիկամների քար է հիվանդի մոտ հայտնաբերվում, տեսնում եք, սոնոգրաֆիան շատ լավ ցույց է տալիս երիկամի քարերը, մանավանդ հիվանդները, երբ որ որովայնի թեթև ցավեր են ունենում, անպայման պետք է որովայնի սոնոգրաֆիա արվի, տան պայմաններում նույնպես կարելի է։ Այ տեսնում եք, սա է քարը, իրա տակն էլ շողք է անում, չափսը մոտավորապես 5 միլիմետր է, հա, այստեղ երիկամի ստորին բևեռում է տեղակայված, մի քիչ մքացնում եմ պատկերը, ինքը շատ լավ երևում է այստեղ, եւ դրա տակն էլ շողք է անում։ Սա շատ հնարավոր է, որ գիշերվա հետագային, այսինքն գիշերվա ցավեր նույնպես առաջացնի, ու սրա համար շատ պետք է, ուրեմն հիվանդներին խորհուրդ տանք, որ անպայման պետք է մեծ քանակով ջուր խմեն, որ հնարավորինս քարերը եւ փոքր ավազները դուրս գա օրգանիզմից։ Այ այստեղ։ Շնորհակալություն։